Հայաստան 24-ի եթերում այսօր կխոսենք ելք դաշինքում առկա արդեն ակնհայտ դարձած տարաձայնությունների բուն բովանդակության մասին, բարև ձեզ։ Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը մի հոդված է հրապարակել առավոտ օրաթերթում, որտեղ բացատրել է, թե ինչու իրենք չեն մասնակցում քաղաքացիական պայմանագիր կուսակցության քայլերթին և ընդհանրապես հանրահավաքային պայքարին, ու ներկայացրել է իր պատկերացումները, թե դրա փոխարեն ինչ պետք է անել։ Եթե փորձենք ներկայացնել մի քանի բառով, ապա իմաստը հետևյալն է. Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությունը դատապարտված է ձախողման և ավելի հուսահատեսնելու ժողովրդին, հետևաբար դրա փոխարեն խորհրդարանական ընդդիմությունը պետք է փորձի իշխանություններին վերահսկել։ Ինչպես? Պահանջելով ազգային ժողովի երկու մշտական հանձնաժողովների նախագահի պաշտոնները և սահմանադրական դատարանում, բարձրագույն դատական խորհրդում, կենտրոնական բանկում, վերահսկիչ պալատում, տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովում և այլն խորհրդի մի քանի անդամներ նշանակելու իրավունքը, որպեսզի պարզ ասած փայ ստանա իշխանություններից և ներսից վերահսկի նույն իշխանություններին, բնականաբար իշահանության։ Այլ հարց է, թե արդյոք Սերժ Սարգսյանը երկդաշինքին կտա այդպիսի պաշտոններ և իշխանություններին ներսից վերահսկելու իրավունք։ Այո, չի մերժի, բայց կտա, չեմ տա։ Իհարկե չի տա։ Էդմոն Մարուկյանն ինքն է ասում, որ խորհրդարանական վերջին ընտրություններում ժողովուրդը իր ձայնը տվել է ՀՀԿ-ին, ուրեմն էլ ինչու պիտի ՀՀԿ-ն այդպիսի պաշտոններ տա ընտրությունների ժամանակ ընդամենը 8% ստացած ելքդաշինքին։ Բայց խնդիրը միայն սա չէ, ընդհանրապես ամբողջական իշխանափոխության փոխարեն առանցքային պաշտոններ պահանջելը մեզանում նորություն չէ։ Եթե հիշում եք, նախագահական վերջին ընտրություններից հետո էլ հիմնական ընդդիմադիր թեկնածու Ռաֆի Հովհաննիսյանը Ազատության հրապարակի հարթակից ելույթ ունեցավ և իշխանություններից պահանջեց մի շարք առանցքային պաշտոններ, բայց իշխանությունները, որքան էլ զարմանալի է, մերժեցին։ Դրանից հետո ժողովուրդը ծրվեց, իսկ ավելի ուշ ըստ էության ծրվեց նաև ժառանգություն կուսակցությունը։ Հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությունը Սերժ Սարգսյանի վարչապետությունը կանխելու իմաստով այնքան էլ իրատեսական չէ, մեղմ ասած, բայց ակնհայտ է նաև, որ Էդմոն Մարուկյանի առաջարկած տարբերակը նույնպես իրատեսական չէ։ Եթե Սերժ Սարգսյանը իսկապես նպատակ ունենար կարգու կանոն հաստատել երկրում, եթե նա իսկապես ցանկություն ունենար, ասենք թե պայքարել կոռուպցիայի դեմ, կարգու կանոն հաստատել դատական ոլորտում, տնտեսության մեջ նորմալ մրցակցային պայմաններ ապահովել և այլն, ապա դա վաղուց կաներ, ընդ որում կաներ առանց ընդդիմության օգնության։ Ասենք իր շրջապատից մի քանի նորմալ ազնիվ մարդիկ կգտներ, լայն լիազորություններ կտար և կասեր գնացեք և կտրուկ քայլերի գործողությունների միջոցով շտկեք իրավիճակը։ Բայց Սերժ Սարգսյանը մինչև հիմա այդպես չի արել, ընդ որում չի արել ոչ թե այն պատճառով, որ այդ հանձնաժողովների նախագահներն ու անդամները ՀՀԿ-ականներ են, այլ հակառակը, այնտեղ ՀՀԿ-ականներ են, որովհետև որևէ բան փոխելու ցանկություն չի եղել։ Ընդամենը ցանկություն է եղել ինչ-որ վերացական արատավոր երևույթների դեմ պայքարի իմիտացիա ստեղծել, ու մինչև հիմա էլ այդպես է, դա շարունակվում է։ Իսկ Էդմոն Մարուկյանը փաստորեն առաջարկում է երկդաշինքին նույնպես ներգրավել այդ իմիտացիոն գործընթացներում, որպեսզի իրենք, որպես ընդդիմություն, ավելի համոզիչ դարձնեն այդ բեմականացումը, ընդ որում իշխանությունները գուցեև համաձայնվեին այդ տարբերակին, եթե վստահ լինեին, որ դա իսկապես ավելի համոզիչ է դարձնելու խաղը և ժողովուրդը հավատալու է։ Բայց այդպիսի երաշխիք չկա, և վերջո ով է ասել, որ ժողովուրդը իր անունից իշխանություններին վերահսկելու իրավունքը տալիս է հենց Էդմոն Մարուկյանին։ Կհանդիպենք։